Ողջույն, սիրելի աշակերտներ։ Այսօրվա մեր թեման է Հայաստանի երկրաբանական կառուցվածքը եւ օգտակար հանածոները։ Հայաստանի Հանրապետության ներկայիս տարածքը աչքի է ընկնում ռելիեֆի բազմազանությամբ եւ երկրաբանության բազմազանությամբ, որի գլխավոր պատճառը եղել է անընդհատ կատարվող փոփոխությունները։ Մեր երկրի տարածքի ռելիեֆը եւ երկրաբանությունը խիստ բազմազան են։ Գլխավոր պատճառներից մեկը այն է, որ Հայաստանը միլիոնավոր տարիներ առաջ գտնվել է ծովի հատակին, հետո բարձրացել է, էլի իջել ու էլի բարձրացել, որն ուղեկցվել է հրաբխականությամբ եւ լեռնակազմությամբ։ Հայաստանի Հանրապետության ժամանակակից ռելիեֆի ձևավորման գործում գլխավոր դերը պատկանել է ալպյան լեռնակազմությանը, որն այսօր էլ շարունակվում է։ Կայնոզոյում, մասնավորապես նեոգենում, հզոր լեռնակազմություն է ընդդացել։ Լեռները դարձել են ավելի բարձր, իսկ հովիտները ավելի խորը։ Երկրաբանական բոլոր գործընթացների եւ հողմահարման շնորհիվ էլ Հայաստանի Հանրապետության տարածքը աչքի է ընկնում երկրաբանական պայմանների ու ռելիեֆի ձևերի մեծ բազմազանությամբ։ Ձեր էկրաններին կտեսնեք Հայաստանի Հանրապետության երկրաբանական քարտեզը։ Իսկ հիմա մենք կիմանանք Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող օգտակար հանածոների մասին։ Հայաստանի Հանրապետությունը թեպետ փոքր տարածք ունի, բայց հարուստ է օգտակար հանածոներով։ Շատ բազմազան օգտակար հանածոներ կան մեր երկրում, որոնք բաժանվում են երկու հիմնական տեսակի՝ մետաղներ եւ ոչ մետաղներ։ Մետաղներից հատկապես շատ են գունավոր մետաղները՝ պղինձ, մոլիբդեն, կապար, ցինկ, ալյումինի հումք, բազմամետաղներ։ Պղնձի գլխավոր հանքավայրերն են ալավերդին եւ կապանը։ Լուսանկարում դուք այժմ տեսնում եք Քաջարանի պղնձամոլիբդենային հանքավայրը։ Մոլիբդենի պաշարներով մեր երկիրը նույնպես հարուստ է։ Հիմնական հանքավայրերն են Քաջարանը, Ագարակը եւ Թեղուտը։ Քաջարանում եւ Կապանում, բացի գլխավոր մետաղներից, հանքաքարում կան նաեւ ոսկի, արծաթ, ինչպես նաեւ ռենիում, կադմիում եւ սելեն։ Վերջիններս հազվագյուտ մետաղներ են։ Բազմամետաղային հանքավայրերից նշանավոր են Աղթալան եւ Շահումյան։ Ալյումինի հումք հանդիսացող նեֆելինային սիենիտի պաշարներով հարուստ է Փամբակը, որը Թեժլեռան հանքավայրում է, եւ Մեղրին, մասնավորապես Շվանիձորի հատվածը։ Այժմ լուսանկարում դուք տեսնում եք Փամբակի լեռները, որոնք հարուստ են նեֆելինային սիենիտի պաշարներով։ Ազդեվ մետաղներից Հայաստանի Հանրապետությունում կան ոսկու պաշարներ, հիմնականում տարածված են Սոտքում եւ Մեղրածորում։ Սև մետաղներից համեմատաբար շատ է տարածված երկաթը, խոշոր հանքավայրերն են Սվարանցը, Հրազդանը եւ Ապովյանը, Կապուտանի հանքավայրում։ Այժմ լուսանկարում դուք տեսնում եք Սոտքի ոսկու հանքերը։ Ոչ մետաղական օգտակար հանածոներից կան նաեւ շինանյութեր, որոնք օգտագործում են անհիշելի ժամանակներից։ Դրանք են բազալտ, տուֆ, կրաքար, մարմար, պեմզա, պերլիտ, կավեր։ Ոչ մետաղական օգտակար հանածոներից են նաև օբսիդիանը, կրաքարը, կերակրի աղը։ Հայաստանի Հանրապետությունում գործնականում անսպառ են բազալտի պաշարները, որոնք տեղաբաշխված են գրեթե ամենուր։ Արժեքավոր շինանյութ գրանիտը տարածված է Սյունիքի եւ Լոռու մարզերում։ Տուֆը Արագածի լանջերին, Շիրակում, Մերձերևանյան շրջանում։ Հատկապես աչքի է ընկնում Արթիկ քաղաքը եւ Արթիկ տուֆը։ Կան շատ հանքային ջրերի աղբյուրներ, որոնցից են Ջերմուկը, Արզնին, Բջնին, Դիլիջանը, Հանքավանը, Լիճկը եւ այլն։ Լուսանկարում դուք տեսնում եք օբսիդիանի հանքավայրերը։ Սիրելի աշակերտներ, այսօր մենք սովորեցինք Հայաստանի Հանրապետության ռելիեֆի առանձնահատկությունների, երկրաբանության եւ օգտակար հանածոների մասին։ Այսպիսով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Կհանդիպենք